Արագածոտնի մարզի Դաշտադեմի ամրոցն է, համանուն գյուղում, հիմնադրվել է 7-րդ դարում, հիմնական շինությունները 10-ից 13-րդ։ Անի մայրաքաղաք տանող ճանապարհին պաշտպանական ամրոցներից է եղել պատմական հետաքրքիր շրջափուլերով։ Վերջին շրջանում ակտիվանում են նոր զբոսաշրջային ուղություններ, Դաշտադեմը կարող է դրանցից մեկը հանդիսանալ, քանի որ որպես ամրոց, որպես զբոսաշրջային երթուղու բաղադրիչ վերջին շրջանում 2-3 տարիներին ինքը սկսվում է առավել շատ օգտագործվել։ Վաղ առավոտից մի բան անենք արշավի շրջանակներում Հայաստանի պրոֆեսիոնալ զբոսավարների 16 հոգանոց խումբը մաքրում է ամրոցի տարածքը աղբից։ Նախաձեռնությունը հենց նրանց ասոցիացիային է։ Նախկինում էլ իրենց կամավորական ներուժով նման աշխատանք արել են, բայց ոչ լայնամասշտաբ։ Հիմա եւ աշխատանքի աշխարհագրությունն է մեծացել Հայաստանի ողջ ծածկույթով եւ մասնակիցների թիվը գործընկերներ էլ ունեն պետական սեկտորից։ Մոտ 200 զբոսավար 3-4 շաբաթների ընթացքում մաքրելու է Հայաստանի մոտ 50 զբոսաշրջային վայր, հիմնականում այն վայրերը, որտեղ առավել նկատելի է աղբը։ Մի բան անենք արշավի գաղափարը երկու կարևոր խնդիր է լուծում, մաքրվում են զբոսավայրերը, բացի այս աշխատանքի դիմաց COVID-19-ի հետևանքով տուրիստական 2020-ին փաստացի անգործ մնացած զբոսավարները կվարձատրվեն օրական 20,000 դրամ։ Ֆինանսավորում ապահովել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը։ Վիրուսի շնորհիվ ճակերտներով մենք անում ենք այն ծրագրերը, որոնց մասին միշտ մտածել ենք։ Այս տարի կարծես ժամանակը թույլ տվեց, որ մենք բոլոր կետերը, որոնք ծրագրում էինք կամ նախատեսում էինք, այդտեղ մաքրենք։ Զբոսավարների մի խումբ էլ մարզի մեկ այլ համայնքում առուջում է վաղ լուսաբացից գործի անցել։ Եկեղեցու տարածքում մաքրությունն ավարտել են հովին, թեժ արևի տակ շարունակում են գյուղական ամրոցի պահպանված տարածքում։ Գործը հեշտ ու հաճելիներից չէ, բայց ընկերովի հաղթահարում են սիրով։ 3 ամիս կարանտինային կյանքից հետո մեր համար ուղղակի խինդ ու ուրախություն էր այս պրոյեկտին մասնակցելը ու բնականաբար մաքրելը մեր սիրելի հայրենիքը։ Արուչ համայնքում մի կանգ առել ունեն քարվանսարան, իսկ ամրոցի մաքրության պատասխանատու են թողնում փոքրիկ Անտոնին, մոտիկ տնից, ով առավոտից ինքնական միացել էր մեծ մաքրությանը։ Հիշում ես, չէ, ով զիբիլ թափեց ջղայնանալու ես վրա։ Արագածոտի մարզից հետո հերթը Արարատի, Շիրակի զբոսավայրերինն է, այդպես մինչև Սյունիք, գործն արդեն ամփոփել են Երևանում, Արմավիրի, Կոտայքի մարզերում։